Բարի երեկո սիրելի հերոստատողներ, կրկին ցայն խաղության հաղորդաշարն է եթերում։ Այսօրվա մեր հաղորդաշարի ընթացքում կդիտեք Գիրագնորիա դպրոց ծրագիրը, որը վարում է հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ հայր Միկայել եպիսկոպոս Աջափայան։ Հարցս այսպիսին է. Ինչ է նշանակում ադամական մեղք և ինչու ադամական մեղք։ Հիլատես, ժամանակին ես որ նստի։ Ես աստեմ չեմ տեսնի։ Ուրեմն, այսօր իրավիճակը մի քիչ փոխվել է, ինչի մաստով։ Ժամանակին ես որ ադամական մեղքի մասին խոսում էր եկեղեցի, տարե շարունակ խոսել է ադամական մեղքի և ժառանգական մեղքի մասին, ադամական մեղքը ժառանգական մեղքն է։ Ուրեմն միշտ այսպես որոշ լուսավորյալ մարդիկ, որոշ իմաստով ճագերտների մեջ լուսավորյալ մարդիկ, եկեղեցում դադապարտում էին ասելով, թե ինչ ժառանգական մեղք։ Երեխեն ծնվում է ամեղ, ադամից ու Եվայից սկսած, այդ մեղքը, մեղքի թթխմորը փոխանցվելով գալիս է։ Եվ դրա համար մարդկությունը դադապարտված է, այդ ժառանգական մեղքը դադապարտություն է։ Քրիստոս եկավ այդ ժառանգական մեղքի դադապարտությունից մեզ ազատելու, այսինքն ասելու, որ այլևս այդ ժառանգական մեղքը քո վրա իշխանություն չունի և քեզ համար իբրև դադապարտություն չէ։ Դու ազատված ես այդ ժառանգական մեղքից, ադամական մեղքից ազատվում ես։ Եվ ուրեմն մկրտությունը առհավատչյան է այն, որ մարդ ազատվում է այդ ժառանգական մեղքից, դրա համար եք նորացինին մկրտում։ Հիմա բողոքականները ասում են, նորացինին ինչի՞ մարեք մկրտում։ Որովհետև բողոքականները դեռ իրենց հին բանի վրա են, որ ասենք ժառանգական մեղք հասկացողություն գոյություն չունի։ Նորացինին ինչի՞ համար եք մկրտում։ Թող մեծանա, հասկանա, մեղքեր գործի, հետո աբաշխարի, մոդենա մկրտության, մկրտվի։ Ինչ է նորացինին մկրտում։ Նորացինին մկրտում ենք, որպեսզի այդ թթխմորը մեղքի, ադամական մեղքի թթխմոր իրենից վերանա, ինքը մեծանա ազատ այդ ժառանգական մեղքից։ Հիմա դարձյալ կարող է որևիցը մեկը ասել, էլ լավ էլի ո՞նց ա լինում։ Խորհուրդ է։ Եվ դարձյալ ասում են, որ մարդկանց կողմից հաստատված խորհուրդ եթե լիներ, կկասկածեինք։ Եթե տերնշանը հաստատած լիներ այդ խորհուրդը, պիտի կասկածեինք։ Ուրեմն Քրիստոս է այդ խորհուրդը հաստատել, Աստված է այդ խորհուրդը հաստատել և ասել, ով որ վերստին չծնվի, այդ վերստին ծնունդը հենց ադամական մեղքից ձերպազատվելն է, երբ որ դառնում ես նոր մարդ։ Ուրեմն այդ իսկ պատճառով մենք եկեղեցիները, հին եկեղեցիները ընդունել են մանգամկրտությունը, որովհետև մանուկը կատարյալ մարդ է և կատարելապես արժանի է այն փրկության, ինչը որ յուրականչուրին է, յուրականչուրն է արժանի։ Ինքը պետք չէ ադամական մեղքով մեծանա, հասնի չգիտեմ ուր, ինքը ձերպազատվի այդ ադամական մեղքից։ Հա, ուրեմն ադամական, եվայական մեղք, ասի։ Ուրեմն եվայի մեղանչումը, եվայի սխալ գործելը, դեր մարդկության սխալ գործելը չէր, որովհետև գլուխը ադամն էր։ Եվ երևակայի, որ գլխավոր մեղավորը ադամն է, ոչ թե Եվան։ Ճիշտ է, մենք միշտ այնպես բան ուզեցել ենք այնպես ներկայացնել, որ Եվան է մեղավոր, նույնիսկ Պողոս Առաքյալը ասում է, չէ՞, նախ Եվան մեղանչեց ասում է, հետո նոր Ադամը, հա։ Բայց Աստված պատվիրանը տվեց Ադամին, այս ծառից չուտես, եթե ուտես, պիտի մեռնես, Ադամին ասաց։ Եվ այն օձը մոտեցավ, ասեց, ճիշտ է, որ Աստված ասել է, ոչ մի ծառից չուտեք։ Եվան ասում է, Ադամն է իրան սովորեցրել։ Եվան ասում է, չէ, դենց չի, բոլոր ծառերից կարող ենք ուտել, բացի այս մի ծառից, որովհետև Տերը Ադամին ասել է, որ ուտես կմեռնես։ Սատանան էլ ասում է, չէ, ինչ ես խոսում, ինչ ուտել մեռնելու մասնա խոսքը, Աստծո նման կդառնաս։ Ուրեմն Եվան առավ կերավ, և հետո տվեց Ադամին,
Եվ Ադամը փոխանակ ասի, թե այ աղջի, ես ինչ ես անում։ Խելքդ քցել ես։ Ադամը լիակադար եւ լիարժեք ամբողջական օրեն մասնակցեց Եվայի մեղքին։ Վավերացրեց Եվայի մեղքը, իբրև գլուխ։ Եվան կերավ, տվեց իր ամուսնուն եւ նա էլ կերավ, եւ նա գիտեր թե ինչ է սպասում իրեն։ Ինքը կասկածեց Աստուծո խոսքին։ Աստված ասել էր, չուտես կմեռնես։ Ինքը Եվայի խոսքին ավելի լսեց, Եվան էլ Սատանայի խոսքին ավելի լսեց, քան Տիրոջ խոսքին։ Եվ ընդհանրապես ադամական մեղքը, երբ որ ասում են, շատ հաճախ հասկանում են այդ պարզապես անհնազանդությունը, անհնազանդությունից առաջ արդեն մեղքը կա, կասկածանքը Տիրոջ խոսքի նկատմամբ։ Ուրեմն, երբ որ Տիրոջ խոսքի նկատմամբ կասկածեց, արդեն իսկ մեղք գործեց։ Հետո այդ կասկածը վերածվեց անհնազանդության, գնաց։ Հիմա պտուղը հարց չի, գիտեք, պտուղի ուտելը կարող է գեղեցիկ պատմություն լինել, ամբողջ հարցը Աստուծո խոսքին կասկածել եւ փողանակ Աստծո պատվիրանը կատարելու, հագարագործի պատվիրանը կատարել, ես է ադամական մեղքը։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ ես ես, Սուրբ Երեցի անունքո, Եկեղեցի արքայությունքո, Երեցին կամքո, որպես Վերգին ես Եվերգրի, ըստաց մեր հանապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողում մերոնց պարտապանած, և մի տանյուս մեզ ի փորձություն, այն պրկյած մեզ ի չահե, զիքորդարարություն և զորություն և պարտականության սամանում։ Պահպանի չէ բույս ավադացելոց Քրիստոս Աստված մեր, Պահյա եւ Պահպանյա Եկեղեցիս Հայաստանի Եկեղեցիս Ժողովուրդը Նայոց, Ընթովանյա Սուրբ եւ Պատվական Խաչիկո Եղխաղաղության, Պրգյա Երևելի եւ Աներևույթ Թշնամյաց, Աժանավորիա Գողության Փառավորելս Կեզ Ընթոր եւ Ընթոպույթ Սրբո, Այժմ եւ Միշտ եղ Ավիդյանը Սարիդենից, Ամեն։ Ավարդվեց եւս մեկ ուսումնական տարի, եւ շրջանավարդներին իր բարեմաղթանքի ուղերձն է հղում Հայ կաթողիկ եկեղեցու թեմի առաջնորդ հարյա Ռաֆայել արքեպիսկոպոս Մինասյանը։ Սիրելի շրջանավարտներ, այսօր դուք ապրում եք ձեր կյանքի կարևորագույն իրադարձություններից մեկը, հրաժեշտ տալով ձեր այդքան առազատ դարձած ուսուցիչներին և դպրոցին։ Դուք ձեր անբարաս դիտելիքներով, երազներով ու գալիքի նոր սպասումներով քայլում եք դեպի կյանքի մի նոր շրջան։ Հետևում մնացին ձեր մանկության ու պատանեկության անոք և ուրախ տարիները։ Այսօրվանից ձեզ համար սկսվում է մի նոր կյանք, նոր հույսերով, նոր եղձերով։ Մեր աղոթն ենք բարձրացնում առ Աստված, որ ամենակարող բարձրյալը առաջնորդի ձեզ ձեր կյանքի բոլոր օրերում։ Ականջալուր մնացեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի պատգամներին, ձեր հոգուն վառ պահեք Աստվածասիրությունը և նվիրում է մեր Մայր Հայրենիքին։ Թող ամենակարող Տերը իր ամենասուրբ աչի հովանու ներքո պահի, պահպանի Հայաստան աշխարը, Հայ եկեղեցին և զորացնի հուսացյալ հավատավոր ժողովրդին Մայր Հայրենիքում և իսփյուրս աշխարի։ 2010 թվականից կառուցվում է Հայ կաթողիկե Սուրբ աչ եկեղեցին Գյումրի քաղաքում։ Եկեղեցու կառուցման աշխատանքների մասին է պատմում մեր հաջորդ տեսանյութը։ Հետերկրաշարժյան տարիներին Գյումրիի Հայ կաթողիկեի եկեղեցու հավատավորները բաց չեն թողել ոչ մի հնարավորություն լսելու Աստծո խոսքը, չնայած այն հանգամանքին, որ ծիսակատարություններն անցկացվում են ոչ այդ նպատակին ծառայող առաջնորդարանի տարածքում։ Եկեղեցու շնորհարարության ուրմն անդրադարձությունը այն կանով էր կարևորված, որ այսօր մեր հավատացյալները չունեն Գյումրիի մեջ ճիշտ հայկական լուծումներով եկեղեցի, եւ այս բոլոր տարիների ընթացքում բոլոր սուրբ պատարագները մենք անցկացնում էինք առաջնորդարանի մատրանի մեջ, եւ արդեն ժամանակն էր, որ կառուցեինք նոր եկեղեցի։ Մեր պապերը, ինչպես որ եկեղեցի կառուցել են եւ հավարձացել են որպես հայ քրիստոնյաների, մենք եւս նույնպես ուրախ ենք, որտեվ այս շրջանում է, որ կառուցում է եկեղեցի, եւ մենք մասնակից ենք այս եկեղեցու շնորհարությանը։ Ապես դա մեզ համար մեծ ուրախություն է, եւ նաեւ
մեծ երջանկություն է լինել ժամանակակիցը այս եկեղեցու հետ։ Այս հատվածը եկեղեցու կենտրոնական մուտքն է, որը նաև հանդիսանում է զանգագատուն, իսկ սրա վրայի տարածքը օգտագործում է երգչախմբի և երգեհոնի համար։ Մի խնդրեմ մտնենք աղոթասրահ։ Այսօր ժամանակի պահանջներ ունենալ հայկական լուծումներով եկեղեցի։ Հայ կաթողիկեի եկեղեցու նախաձեռնությամբ 2010 թվականից Գյումրիում կառուցվում է Եռահարկ Սուրբ Խաչաթորանիստ եկեղեցին։ Այն վեր է հառնում 8 կամարների վրա։ Աղոթասրահում սյուներ չկան, ինչն ավելի ընդարձակ է դարձնում տարածքը։ Կամարների վրա է, 8 կամարների վրա, ոնց որ ասեցի, այս երկիշների երգչախմբի տեղն է, աշյաններով երկու կողմից բարձրանում է վեր, երկեհոնն է տրվում ու նաև ասենք երկիշները։ Այս կենտրոնական մասը, դիմացը խորանն է, այն երկու կողմը դռները որ կա, դրանք ավանդատան են։ Տիպը բոլորակ, այսինքն շրջանակը ձի մեջ ներկծված ուտանիստ բազմանիստ է և Եռահարկի, մոտավորապես Վաշնոցի սկզբունքով, բայց ինչպես կտեսնեք, ոչ մի ընդանուր բան, եթե ծանոթ եք Վաշնոցի, բան չունի։ Հետո ինքը ներկզում է բուրգի մեջ, քանի որ վենական է սեյսմիկ կոդի է, ներկևից վերև անընդհատ թեթևանում է, որ ավելի կայուն ծավալ է, քան ասենք ուղանգյուն հատակած հեղողը կամ բան։ Հետո բոլորակ ավելի պատերը կոշտ է, մեկը մյուսին պահող է, եթե ուղանգյուն հատակակից լինի, սեյսմիկ ցնցման ժամանակ կարող է դեֆորմացվել։ Մի առանձնահատկություններ ունի, որ ամենագեղեցիկ բանը մեր եկեղեցի որնախորշերն են, որը նախ թեթևացնում է պատերը, հետո կոշտացնում է, այստեղ ուտը որնախորշ կա։ Նույնանման եկեղեցի Շիրակի դաշտավայրում, ընդհանրապես Հայաստանում այս տիպի եկեղեցի չկա։ Սա Աթորանիստ եկեղեցի, հետվապես Աթորանիստ եկեղեցի ասելով նստավայրի եպիսկոպոսի նստավայրը այստեղ է, հետվապես սա լինելու է կենտրոնը բոլոր հայ կաթողիկների։ Քարտաշ հայրապետը լավ գիտի, թե որքան կարևոր է յուրաքանչյուրի ներդրումը եկեղեցաշինության մեջ։ Աշխատանքը ծանր է, բայց պատվաբեր։ Եկեղեցու վրայի աշխատանքը չոր պատվաբեր գործ է, բայց ծանր է գործ։ Մեծ են քարերը, մեծ են, մի ֆիգուրան է շատ տաշելու, ամեն մեկ քարը 50-60 սանտիմետր ծանր է։ Սուրբ Խաչը ճարտարապետ Հակոբ Ջիվանյանի նախագծած երկրորդ եկեղեցին է։ Բազմաթիվ կառույցներ է նախագծել վաստակավոր ճարտարապետը, սակայն եկեղեցու ֆունկցիոնալ պահանջները բարդ են, հետևաբար աշխատանքն էլ ավելի պատասխանատու։ Ակուստիկայի քննարկումը եւ շահունքի երկրորդը սա։ Իսկ ուղղանշումը էսի իհարկե մի քիչ մտածել բազմաթիվ դրանք, բայց դաշտանի պատասխանը որքան շատ եկեղեցի, այնքան շատ հավատ։ Կաթողիկե եկեղեցու ժողովրդապետ Տեր Գրիգոր Ավագ Քահանամկրտչյանի համոզմունքն է։ Եկեղեցին է, որ ասոտունն է և ասոտամերժն է, որ մարդիկ գնում են իրենց խաղաղությունը սերը։ Մեր հավատացյալ ժողովուրդը անչափ ուրախ է սրա համար և գիտենք, որ իրենք էլ շատ գոհ են, որ քաղաքի մեջ ունենալու են մեր հայ կաթողիկի եկեղեցի։ Աշխատանքներն ընթանում են ըստ գրաֆիկի, 2013-ին նորակառույց Սուրբ Խաչը կտոնի Սուրբ Խաչի տոնակատարությունը իր վեհաշուկ կամարների ներքո։ Հայկական կարդասը 1.5 տարի ինչ Տաշիր քաղաքում ստեղծել է փոքրիկ իշխան երեխաների խնամքի սոցիալական կենտրոնը։ Այստեղ հաջախում են շուրջ 30 երեխաներ, որոնք իրենց առօրյան անցկացնում են այս կենտրոնում։ Դիտենք տեսանյութը։ Փոքրիկ իշխան երեխաների սոցիալական կենտրոնը Տաշիրում հիմնադրվել է 2011 թվականի հունվարին, սակայն պաշտոնական բացումը եղել է մայիսին։ Ծրագիրը ֆինանսավորում են Կարիտաս Գերմանիան, Կարիտաս Ավստրիան և Գերմանիայի տնտեսական համագործակցության և զարգացման նախարարությունը։ Նախաձեռնության նպատակն է բարձրացնել դժվար պայմաններում ապրող երեխաների, դերահասների և նրանց ընտանիքների սոցիալական պաշտպանվածությունը։
Երևի բոլորը գիտեն, որ հայկական Կարիտասը ի սկզբանե հիմնվել է հայ կաթողիկե եկեղեցու կողմից եւ միշտ դերը բարձր է եղել բոլոր ծրագրերի մեջ, կոնկրետ այս ծրագրի մեջ, այս շենքը, որ դուք տեսնում եք եւ Գյումրու փոքրիկ իշխան կենտրոնը տրամադրվել է հայկական հայ կաթողիկե եկեղեցու կողմից օգտագործելու ծրագրի նպատակները իրականացնելու համար։ Դա այս ծրագիրը սոցիալական ծրագիր է եւ կաթողիկե եկեղեցու եւ բոլոր եկեղեցիները դերը ինչ կան գիտեք նաեւ սոցիալական դեր ունի եկեղեցին օգնելու, օժանդակելու կարիքավոր մարդկանց, այն մարդկանց, որոնք գտնվում են դժվար իրավիճակներում։ Սա մեծ օգնություն է, երբ որ մենք այս հիանալի շենքերը ունենք եւ կարող ենք այստեղ գործունեություն ծավալել։ Իրավաբանական խորհրդատվություն ենք տրամադրում ընտանիքներին։ Նյութական աջակցությունը ուղղված է երեխաներին, սնունդի, հագուստի, կրենական պիտույքների, հիգիենիկ պարագաների տեսքով։ Մասնագիտական ուսուցումը տրամադրվում է ծնողներին ու երիտասարդներին, եթե երեխաները 15-ից բարձր են տարիքով, 16-ից մինչև 18-ը, այդ դեպքում նրանք մասնակցում են մասնագիտական ուսուցման դասընթացներում, որի ավարտելուց հետո մենք բոլորին տրամադրում ենք մասնագիտական գործիքներ։ Ինչպես նշեց ծրագրի կազմակերպիչը, կենտրոնի ստեղծման նպատակը հատկապես սոցիալական ծանր վիճակում գտնվող երեխաներին օգնություն ցուցաբերելն է։ Ինչպես Էքսյուպերիի փոքրիկ իշխանն ուներ իր մոլորակը, այնպես էլ այս երեխաների համար կենտրոնը մի մոլորակ է, որտեղ նրանք կարող են մոռանալ ծանր սոցիալական պայմանների մասին, կտրվել աշխարից, երազել ու մի պահ լինել անհոգ։ Տաշիրում լինելով միակ կենտրոնը, փոքրիկ իշխանը կարողացավ օգնել երեխաներին նրանց աչքերում վառելով նոր փայլ, վերածնելով նրանց խամրած երազանքները եւ ստիպելով հուսալ, որ մի օր դրանք իրականություն կդառնան։ Երեխաների հետ աշխատում է սոցիալական աշխատող, աշխատում է հոգեբան, ընթացքում ծրագրի իրականացման ընթացքում ունենք նաև մասնագիտական կողմնորոշման դասընթացներ, որի ժամանակ նրանց հետ աշխատում են արդեն կոնկրետ խմբակների ղեկավարներ, որոնք կոնկրետ մասնակցության դեր մարդիկ են։ Երբ որ նոր էինք կենտրոնը բացել, երեխաների հավաքագրում էինք կատարել, բավականին դժվար հոգեբանական խնդիրներ ունեցող երեխաներ ունեինք այստեղ, որոնք շփման խնդիր ունեին, չէին շփվում, ինտեգրման խնդիր ունեին, անհիգենիկ վիճակում էին գտնվում։ Այժմ ունենք բավական արդյունքներ, հիմնականում իրանք կենտրոնը այնքան շատ են սիրում, կենտրոնի ամբողջ մթնոլորտ իրանց համար այնքան հոգի հարազատ է, որ հիմա իրականում մի քիչ ենք իրանց տունը վարկում, չեն ուզում կենտրոնից տուն գնալ։ Կարևորն աչքի համար անտեսանելի է միայն սիրտն է ամենատես։ Էքսյուպերիի այս խոսքերով են առաջնորդվում կենտրոնի աշխատակիցները՝ ի սրտե ցավալով ու ապրելով սոցիալական ծանր վիճակում հայտնված երեխաների խնդիրներով։ Կենտրոնում այլ խմբակների հետ երեխաների ու ծնողների համար գործում է Կարի փոքրիկ արտադրամաս։ Աշխատակիցների ջանքերով ստեղծվել է նաև ֆուտբոլի խաղադաշտ, որը շուտով պատրաստ կլինի։ Միգուցե հենց այստեղ իրենց առաջին փորձերը կկատարեն վաղվա հանրահայտ ֆուտբոլիստները։ Հաճախում ենք խմբակների, շատ հետաքրքիր խմբակներ, ունենք դիզայնի, համակարգչի, կարի, նկարչության խմբակներ, բոլորի հետ շփվում ենք, բոլորն են մեր ընկերներ, մենք բոլորը սիրել ենք դիզայնը։ Մասնակցել եմ դիզայնի, իսկ հիմա նախքան դիզայնը խոհարարություն, դիզայն, իսկ հիմա հաճախում եմ համակարգչի խմբակ։
Ընտանիքի միջազգային օրը փոքրիկ իշխանը տոնում էր իր գործունեության 1 տարին։ Նվիրվածության ու սիրո 1 տարի աշխատակիցները 1 տարի շարունակ իրենց սիրով ու ջերմությամբ են շրջապատել Տաշիրի շուրջ 38 երեխաների, ցավով նշելով, որ չեն կարող ընդգրկել ավելի շատ սաների, քանի որ այս կենտրոնի կարիքը տեղի բնակչությունը շատ ունի։ Փորձում ենք իհարկե ազատել երեխաներին կոմպլեքսներից։ Ինքնագնահատականը բարձրացել, որը մեր խնդիրն է հենց, որի արդյունքում երեխաները սկսում են շփվել իրենց հասակակիցների հետ, իրենց այդ կոմպլեքսավորվածությունը արդեն ազդում է ընտանիքի հետ ծնող երեխափոխ հարաբերությունների վրա։ Աշխատում ենք ոչ միայն երեխայի հետ, այլև հենց ընտանիքի անդամիում հետ երեխան կապված ավելի շատ։ Տարբեր քաղաքներում գործող փոքրիկ իշխանները եկել էին իրենց բարեմաղթանքներով ու համերգային համարներով, ցանկանալով, որ միշտ հոգով լինեն մանուկ, ցուցաբերելով նույն եռանդն ու նվիրվածությունը։ Այսօր կրկնակի տոն է բոլորիս համար, քանի որ նաև համաշխարհայի ընտանիքի օր է։ Փոքրիկ իշխան եւ ընտանիքի համաշխարհայի օր։ Ընտանիքը հասարակության համար ամենակարևոր գործոնն է, առանց ընտանիքի չկա հասարակություն։ Այստեղ փոքրիկ իշխանի մեջ երեխաները ձևավորվում են եւ տեսնում են այն ընտանեկան սերը, այն հոգատարությունը, որով նաեւ իրենք ապակայում կարող են առողջ ընտանիքներ ձևավորել եւ օրինակ լինել հասարակության համար։ Ես լինելով հոգեվորական, ընտանիք չունենալով, ամեն օր վայելում եմ այս երեխաների իրենց ներկայությունը, իրենց ջերմությունը։ Որին երկարության որանջելը բարվելացելի կանումների խաղթում եմ, ես ես արկերում եմ որանջել։ Ինչպես կասեր Էքզյուպերիի փոքրիկ իշխանը, մենք պատասխանատու ենք այն մարդկանց համար, ովքեր մարդվել են մեզ։ Աշխատակիցները խոստացան իր պատասխանատվությամբ ու նվիրվածությամբ շարունակել աշխատել երեխաների հետ, իրենց ուժերի սահմանում անելով հնարավոր ամեն ինչ, որ երեխաները միշտ լինեն Սիրելի հեռուստատեսողներ, ինչպես գիտեք արդեն, անցյալ կիրակի մենք ձեզ ներկայացրեցինք 7-60 մեղքերից կոռոզության մասին պատմող մեր տեսանյութը, այսօր կխոսենք ագահության մասին։ Ագահությունը եկեղեցին բնորոշում է որպես 10-րդ պատվիրանի խախտում։ Մի ցանկացիր քո մերձավորի տունը, մի ցանկացիր քո մերձավորի կնոջը, ոչ նրա հողը, ոչ նրա ստրուգին, ոչ նրա ստրուգուհուն, ոչ նրա եզանը, ոչ նրա եշին, ոչ նրա որևէ անասունի, ոչինչ, ինչ ունի քո մերձավորը։ Ֆիլոսոֆոսը նեգան ասել է. Աղքատներն ուզում են ինչ-որ բան, հարուստները շատ բան, ագաները ամեն ինչ։ Ագահությունը դրամի ունեցվածքի անակ բաղցանք է։ Ագաներն իրենց ողջ կյանքում տանջանքով են ապրում, որովհետև միշտ արաբում են կանձեր կուտագույլու համար, և ցավերով մեռնում, որովհետև կուտագած կանձերը իրենց կամքին հակառակ թողնում և գնում են անդառնալի ուղիով։ Ագաների զավակները շատ անգամ շռայլ են, և ինչ որ ծնողները կուտակել են 40 կամ 50 տարում, սրանք այն վատնում են նույնքան օրերում։ Հարստությունն ունեցվածքի առատության մեջ չէ, այլ բաղցանքի, որտև կամ մարդ, որ քչով բավարարվելով շատ չի ցանկանում և հարուստ է համարվում, կայլ որ շատ ունի, բայց անհատ բաղցանքի պատճառով, որով տարաբում է էլ ավելին ձեռք բերելու համար, չկա որ է համարվում, որովհետև ցանկությունը ծնվում մեջ ունեցած բանի կարիքից։ Եվ որովհետև ագահերիք չի համարում այն, ինչը բավականին ունի, այլ չունեցողի պես միշտ ցանկանում է ավելին ձեռք բերել, չկա որ ու կարիկավոր է թվում,
Agaution axte kajestume kyanqe. Vordev aga mtkov tanjvume te inchpes serkperi chunetsaze, inchpes papani unetsaze, yev sranov misht yuzvum yev mashume. Vordev tram serkperin ashghadankov e, pahela yergyugov yev kortsnela tsavelov. Եթե իշխաների սրդից ագահությունը վերանա, տարաբալիս դժբախտությունները կտարագրվեն քաղաքներից եւ դժվարությունները գյուղերից, որտեւ գլխավորների ընչակախծը բաղցանքն է, որ աշխատասեր հասարակությանը տարաբեսնում է քաղցով, մերկությամբ, կաբանքներով ու պանդախտությամբ, եւ նրանց աղագը միշտ երկինք է ելում, իջեցնելու աստվածային արտարծ ասումը։ Ագահը չի ցանկանում երկինք ելնել, որովհետև գիտի, որ այնտեղ ոսկի չկա, սակայն ցանկանում է իշնել սանրամերդը, որտեղ կարծում է, թե այնտեղ ոսկի գուցե գտնի։ Արագած կրկում ասվում է, ինչպես անհակ են դժոխքն ու կորուստը, այնպես էլ անհակ են ագամարտու աշկերը։ Իսկ Մատթեոս Ավետարանչն ասում է. «Կան ձեր մի թիզեք ձեզ համար երկրի վրա, ուր ցեց և ժանգ ոչնչացնում են, և ուր կողեր պատերն են ծագում ու կողանում»։ Ագա չճանաչելով մարդկային բնության տկարությունը, թե շատ տարիներ կենտանի մնալ չի կարող, մտերում կուտակում է շատ տարիների գանձեր։ Թեպետ գանձերը կարող են մնալ երկար ժամանակ, որպեսզի մարդիկ դրանք վայելեն, բայց բնությունը տաշնակի չէ գանձերին, որ թույլ տա գանձի տիրոջը վայելել, որքան կամենում է, որովհետև մինչև գանձերն ամփոփված սպավում են արկղի մեջ, գանձի տերը հագարագիր կամքին գնում է կերզման մեջ ամփոփվելու։ Ոստի թող չխնդա ագա, թե շատ ունեցված կունի, որովհետև իրեն մնում է միայն պատանկի երկանգում գտավ։ Ուրեմն, ով ճանաչում է իր բնության տկարությունը, թող գանձերից այնքան պահի, որքան իրեն պետք է։ Իսկ ավելորդով կերագրի կարոդյալներին, որպես հավիտենական պաշար, քանզի ամեն ինչ թողնելու է աշխարհում և մերկ է գնալու գերեզման։ Մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, սիրելի հեռուստադիտողներ, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ կիրակի։